Բաշխանյան դատարանը միտին ներկայացրել հանրային նախարարներ Արման Միշանյանը, Արամ Դավթյանը, պաշտպաններ Գյորգ Մելիքյանը, Սիմոն Արությունյանը, Արման Բայազյանը, Հապետ Մանուկյանը, Իրանա Փանյանը, Արայք Մելիքյանը, Մեղադրյանը, Լարիսա Պարսեղյանը, Միքայել Նարիմանյանը, Ռոլանդ Դավթյանը, դատական միստի չեն ներկայացրել պաշտպաններ Էմին Բեգլարյանը, Հովիկ Սուրքյանը, Արտակ Խորբանյանը, Մարտիր Սոմայանը, Ռուբեն Մելիքյանը, դատական միստի չի ներկայացրել Մեղադրյան Արմեն Աշխատյանը. Հաշվառում եմ, որ այս պայմանագրությամբ շնորհակալ ժամին Մեղադրյան Արմեն Աշոտյանը չի ներկայացվել, ըստ դատա ունեցած տեղեկությունների ճանապարհին։ Մեղադրյան Մարտիր Սոմայանը երկրորդ պաշտպանները չեն ներկայացել, դատա հայտարարում են ընդմիջում, մինչև Մեղադրյանների ներկայացումը, որից հետո կշարունակվի դատական միստը։ Ընդմիջում։